Հասկանում եմ, որ զարմացած ես, բայց կարևոր է։ Ասեք, լսում եմ։ Մենք պիտի հանդիպենք։ Վաղը կհանդիպենք ու շատ բան կփորձվի։ Ինչն ես պարզելու, բա։ Որոշեցի գալ ու վերջնականապես վերջ տալ ձեր անիմաստ միության։ Ես հիմա միայն մի բան եմ ուզում, թող Գոռը ողջ առողջ կհասնի տուն, ես կխոսեմ իր հետ։ Ո՞ր է Միկան էլ։ Միկան հիմա Գոռի հետ է։ Տես։ Երթում, այսօր, Armenia TV-ի եթերում։